Վեմ Զայնադարան Վեմ ռադիոկայանի յետերում զատիկ մանկական հաղորդաշարն է Աբելևկայեն Զանգ զանգ մերսես նուրախ վերցրեց սափողը ով է Հա Մորակույի դույես, բարև, բարև, մենք լավ ենք։ Դու ինչու mertun չես գալիս։ Այո, մենք բոլորս տանն ենք հիմա։ Մամ, արի խոսիր Մորակույրաննանե։ Մայրը Tactical-ով դժգոհությունը անշտապ մտեցավ հերախոսին։ Նա շատ անտարբեր խոսեց քրոջի հետ, դրեց լսափողն ու շարունակեց իր ցորը։ Մամ, երբ է աննա Մորակույրը գալու mertun, հարցրեց Ներսեսը։ Ի՞նչ գիտեմ։ Կտրուկ ու խիստ պատասխանեց Մայրա։ Ներսեսը ոչինչ չասաց։ Նա ተխուր էր, որ Մայրն ու Մորակույրը սիրով չեն միմյանց անդեպ, միշտ դժգոհ իրարից եւ կարծես ապրում են ոչ որպես քույրեր, այլ օտարների նման։ Հետաքրքիր է, հրեշտակը մնա թե ինչու է այսպես պատահում։ Եվ եթե ես քույր կամ եղբայր ունենամ, արդյոք նույնը կլինի ինձ հետ։ Մորնայելով, այսպես խորհեց Ներսեսը։ Ներսես, ինչ որ բան կուզես ստել, հարցրեց Մայրա։ Կուտեմ, բայց եթե կարելի է իմ սենյակում։ Լավ, միայն կարկին առանց թափելու, խնդրեց Մայրա։ Եղավ, ասաց դրան, վերցրեց կուտեղը ու մտավ իշ սենյակը։ Պոկրիկը չշտապեց ստել։ Նա դեռ մտածում էր մոր եւ մորակրոջ անհարթ հարաբերությունների մասին։ Շատ եմ ուզում տեսնել հրեշտակին ու պատմել նրան այդ ամենի մասին։ Ոխչույն ընկերս Ես ամեն ինչ գիտեմ։ Հանկարծ լսվեց սպասված բարի ձայնը։ Այո, շատ քույրեր ու եղբայրներ նման են Աբելին ու Կայենին։ Աբել ու Կայեն, իսկ ովքեր են նրանք հարցրեց Ներսեսը։ Ես այսօր կպատում եմ քեզ նրանց մասին, բայց ոչ այդ մի կարևոր խորհուրդ։ Տեսնում եմ պետք է ճաշես, իսկ գիտես որ ոչ այդ պետք է աղոթես։ Այսինքն շնորհակալություն հայտնես աստծուն, որ կերակրում է քեզ հոգում քո մասին։ Ինչպես, նայev ճաշից առաջ պետք է աղոթել Հարցրեց Ներսեսը։ Տղաս, պետք է աղոթել ամեն ժամանակ, ուտելիս, քնելիս, ճանապարհ գնալիս, գործանելիս, նայev անկերների, որ բերի աղքատների, ինչպես նայev հայրենիքի համար։ Եկ միասին աղոթենք ժաշակենք խաղաղությամբ այս կերակուրը որ տվել մեզ Տերը օրняլ եթերի իշպարքևների մեջ ամեն ներսեսը ծածրաձայն կրկնեց աղոթքը ու սկսեց ուտել ահա հիմա ում կհես կպատմեմ աբելի ու կայինի մասին նրանք եղբայրներ էին ադամի ու ովայի որթիները կայենը ավակներ կոպիտ ու ճարսիրտ ուներ Իս քրծեր եղբայրը Աբելը խոնար էր ու բարի։ Երբ նրանք մեծացան, սկսեցին աշխատել։ Կայենը հող էր մշակում, իսկ Աբելը հովիվ էր։ Մի օր որ եղբայրները որոշում են զոհ մատուցել Աստծուն, այսինքն իրենց աշխատանքի ըտուղերից նվեր անել։ Կայենը վերում է իր ըտուղերից, իսկ Աբելը մի փոքրիկ ցառ։ Աստված ընդունեց Աբելի զոհը, իսկ Կայենին ոչ։ Հրեշտակ՝ Իսկ ինչու է պետք նվեր մատուցել Աստծուն հարցրեց Ներսեսը բոլորովին մուրացած ուտելու մասին։ Աստված արդար է եւ սիրում է բոլորին, պատասխանեց հրեշտակը։ Հարկավոր է միշտ հիշել, որ նրան մեզնից ոչինչ պետք չէ եւ նա չի ուտում ոչ բտուղներ եւ ոչ էլ ղար։ Բայց ամեն ինչ իրեն է պատկանում եւ այդ ամենը նա տնորինում է այնպես ինչպես ինքն է կամենում։ Եվ քանի որ Աստված սիրում է բոլորին, Որsume որ մարդիկ էլ իրեն սիրեն։ Այդ նվերով է, որ մարդն իս զերն արտահայտում է աստծո նկատմամբ։ Հաճախ սակայն մարդը սիրով չի անում այդ, կամանում է, որովհետև այդպես է ընդունված կամ ամոթեչանելը եւ անելով սпасում է հաтуցման։ Ահա այդ писիներ կայենը։ Աստված չընդունեց նրա զոհը, որովհետեւ նրան ցույց տա իր այդ թերությունը, բայց կայենը չհասկացավ աստծուն, նազարացավ Եվ նախանցած իր իղբորը։ Եվ աստված ասաց Կայենին. «Ինչու ես տրտում։ Եթե դու ճիշտ ես վարվում, ապա կարիք չկա տրտմելու։ Իսկ եթե արթար չես, զգուշացիր, որովհետև մեղքը կոկողքին է, եւ մի օր նրա թակարդում կհետնվես, բայց դու պետք է պայքարես ու հաղթես նրան»։ Իսկ Կայենը լսեց ծիրոջ խոսքը, հարցրեց Ներսեսը. «Ոչ, հակառակը» նավելի նա չարածավ եւ շատ մեծ মেঘ գործեց նա սپانեց իղբորը աբելին իսկ ինչ եղավ հետո տերը պատրեց նրան նրա գործածանը মেঘից հետո աստված նրան չթողեց նա ուզում էր որ կայենը զղչի араצי համար ու ասաց նրան կայեն որտեղ է քո իղբայրաբելը իսկ կայենը պատասխանեց չգիտեմ միթե ես իմ իղբոր պահակնեմ Աստված զայրացավ նրա պատասխանից ու ասաց Կայենին իգբորը տարիուն ես thapiլ եւ պիտի պատժվես։ Կայենը վախեցավ որ ինքն էլ կսպանվի։ Իսկ Կայենը սպանվեց անհաղթրծեց Ներսեսը։ Ոչ։ Աստված նրա դեմքին նշան արեց որ ոչ ոք չսպանի Կայենին եւ նա հեռացավ ու բնակվեց ուրիշ երկրում՝ հերրու իշ ծնողներից։ Շուտով Ադամն ու Եվան մի ворթի ելունեցան Սեթանունով, որը ապրեց իրենց հետ։ Հետո Կայեննու Սեթը իրենքն էլ զավակներ ունեցան։ Կայենի զավակները ապրում էին Աստծո հերո ու եւ ջանում էին շատ լավ ապրել իրենց երկրում։ Նրանք կոչվեցին մարդկանց ворթիներ։ Իսկ Սեթի զավակներըoverline պաշտեին ու միշտ դիմում էին Աստծո օգնությանը։ Նրանք կոչվեցին Աստծո ворթիներ։ Ներսեսը լարված սպասում էր, որ հրեշտակը դեռ պիտի շարունակի իր պատմությունը։ Ներսես, հիմա դու մտածում ես թե ինչու այդպես իղավ։ Ինչու՞ Կայենը սպանեց իր եղբորը։ Որն էր պատճառը։ Հիմա կբացատրեմ խոսեց հրեշտակը։ Բանն այն է, որ Կայենը շատ զայրացավ, որ Աստված ընդունեց Աբելի զոհը, նա նախանձեց եղբորը։ Այսինքն, չհամապերպեց այն բանի հետ, որ Եղբայրը Բարիսիրտ ունի եւ սիրում է Աստծուն։ Այոթվում է, թե նախանձը փոքր մեղք է, բայց դրանից պետք է զգուշանալ։ Երբ մարդը նախանձ է, ապա ուրիշների մեջ նա միայն վատն է տեսնում, ավելին չի սիրում, երբ ուրիշը հասնում է հաջողության, իսկ ինքնը ոչ։ Եվ այդ պիսով ընկնում է մեղքի մեջ։ Պետք է պայքարել դրա դեմ, աշխատել, սիրել ընկերոջը, տեսնել սեփական մեղքն ու աղոթել Աստծուն որնա զերծ բահի նախանձից այդպես է եղել հնում եւ այդպես է նաեւ այսօր շատ քույրեր ու եղբայրներ նախանձում են միմյանց փոքրը մեծին մեծը փոքրին եւ չեն ցանկանում խաղաղապրել չարը նրանց կուրացնում է նրանք չեն տեսնում իրենց սեփական մեղքերը այդ պատճառով էլ անվերջ իրար են մեղադրում իրենց իսկ ստեղծած անհաշտ վիճակի համար նրսես Մայրիկի տու մուրախローチ դաստության համար պիտի օկնություն քընդրես ամենակարող աստծուս այո անպայման ուրախ արձական քեց տղան բայց արլույսը դանդաղ չկացավ ներսեսը տեսավ որ գրեթե ոչինչ չի կերել արակ ավարտեց ճաշելը ու դուրս վազեց սենյակից Վեմ ռադիոկայանի եթերում զատիկ մանկական հաղորդաշարն է՝ Կարտաց Աիդա Ներսեսյանը։